Ողջույն, ձեզ հետ գրադարանն է, ես Հայկուհին եմ և մեր հյուրն այսօր Մելինե Սահակյանն է։ Այսօր պատրաստվում ենք մի շատ նորարարական թեմա քննարկել, որն է սիներգետիկան որպես նարատիվի վերլուծության մեթոդ։ Տարածքը մեզ այսօր տրամադրել է ՆՓԱԿ-ը, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում։ Դե ինչ, Մելինե, երևի սկսենք մեր հետաքրքիր թեման մի փոքր ներածությունից, որովհետև շատ հետաքրքիր բան ես մտածել ու թերևս ինչ-որ շատ մեծ-մեծ բառեր օգտագործենք այստեղ, մեր լսարանին հետաքրքիր կարծում կլինի, երևի դու ինքդ սկսես, շարունակես։ Սկսենք, ես շատ եմ սիրում համակարգեր, սականցած բան, որ ենթարկվում է համակարգի, սիստեմատիզացվում է, ինձ գրավում է, որովհետև այդ կերպ հնարավոր է ավելի մեծ նպատակներ հետապնդել, թիմային աշխատանքներ կատարել ու նմանատիպ բաներ։ Աշխատանքային փորձի ընթացքում էլ թիմերի հետ եմ շատ աշխատել ու զգացել եմ, որ համակարգերի կարիք կա։ Այդպիսով կամաց-կամաց ուսումնասիրելով համակարգը ինչ է իրենց ենթադրում, դուրս եկա սիներգետիկա ուղղության վրա, որը դեռ 70-ական թվականներին Հաքենի և Պրիգոժինի կողմից, ինչպես նաև Փակնիստր Ֆյուլերի կողմից մշակվել է որպես բնական գիտությունների ուսումնասիրման մեթոդ։ Հաքենը ուղղությունը վերալուծել լազերային ճառագայթների ու լույսի տեսանկյունից, Պրիգոժինը ավելի կենտրոնացել է թերմոդինամիկայի վրա, իսկ Փակնիստր Ֆյուլերը, լինելով ճարտարապետ, ճարտարագետ, ինժեներ, իդեպ Spaceship Earth կառույցը Դիսնեյի պարկում Ֆլորիդայում, հենց Ֆյուլերն է նախագծել ու եղել է նախագահել ամենաբարձր IQ ունեցողների ակումբը ամերիկյան։ Ֆյուլերն էլ արդեն երկրաչափության ու տիեզերագիտության կողմով ատարել սիներգետիկան։ Դրանից հետո այս երեք գիտնականներն են ուսումնասիրելուց հետո սիներգետիկան բնական գիտությունների մեջ եկել են այն եզրահանգման, որ սիներգետիկան կարելի է կիրառել ամենուր, որից հետո այս մեթոդը մտել է թե քաղաքագիտություն, թե իրավագիտություն, թե անգամ չինացիների մոտ հանդիպել եմ տնտեսագիտության վերաբերյալ հոդվածների, ու հիմա ինքս փորձում եմ վերլուծել գրականությունը սիներգետիկայի պրիզմայից։ Այդպիսի հոդվածներ դեռևս չեմ տեսել ու աշխատանքներ, այնպես որ մի փոքր նորարարության հետ գործ կունենանք այսօր։ Իսկ դու պատրաստվում ես հոդվածներ գրել սիներգետիկայի թեմայով, ճիշտ եմ հասկանում, մեր հեռուստատեսողներին ի դեպ ասեմ, որ Մելինեն գրականագետ է և իսպանագետ մասնագիտությամբ, նաև եվրոպագետ, բայց այսօր մենք երևի գրականագիտական կողմի վրա ենք ավելի շատ կենտրոնանում։ Կասես, թե մի քանի գծով այսօր ինչ ենք քննարկելու, որ մոտավորապես դիտողներն էլ հասկանան։ Իհարկե, այս ուղություններից յուրաքանչյուրը իր ներդրումը ունի կամ սիներգետիկայի զարգացման մեջ, կամ նարատիվը տարբեր տեսանկյուններից բացելու հնարավորություն է տալիս մեզ։ Կանդրադառնանք մի քիչ project ու product management-ներին, որպես համակարգ, որը նպատակի շուրջ է կենտրոնանում։ Ցույց կտանք սիներգետիկան հենց ինչ է իրանից ենթադրում առհասարակ, քաոսի տեսակներին կանդրադառնանք, ցույց կտանք տարբեր ֆիլմերում ու գրական ստեղծագործություններում ժամանակի ընկալումը, մի փոքր տիեզերքի մասին նարատիվներին կանդրադառնանք, կխոսենք ատրակտոր երևույթի մասին, որը այն գլխավոր մասնիկն է, որի շուրջ ձևավորվում են համակարգերը։ Այսպես, մոտավորապես։ Սկսենք, ինձ թվում է երկրորդից կարելի է սկսել, ինչ բան է սիներգետիկան, եթե դեմ չես։ Սիներգետիկան մեթոդը, սիներգիա բառից է գալիս, որ նշանակում է կապ, միացում, երեքը հունարեն։ Իդեպ Արիստոտելի ժամանակներից դեռևս այս երևույթը ուսումնասիրվել է, ընդ որում ուսումնասիրվել է ոչ թե բնական, այլ հումանիտար գիտությունների մեջ, քանի որ այն ժամանակ դեռևս բնական ու հումանիտար ուղղությունները չէին առանձնացվում, փիլիսոփայությունը դրան մի ամբողջականության մեջ էր ուսումնասիրում, ու մեր սիներգետիկայի հիմնադիրները, այս ուղղությամբ զբաղվողները, բացի հիմնադիրներից էլ, շատ այսպես անդրադարձեր կատարում են Արիստոտել, Շելինգ, Ադամ Սմիթ և այլն հենց հումանիտար գիտություններով զբաղվողների։ Սիներգետիկան ենթադրում է, որ ամեն ինչ գտնվում է ինչ-որ քաոտիկ շարժման մեջ, տարերը ամեն մեկը իր ուղով շարժվում է, մեկ էլ հանկարծ պատահում է ինչ-որ մի բան կամ հայտնվում է ինչ-որ մի ուժեղ տար ու սկսվում է համակարգը վերաձևակերպվել կամ ինքնակազմավորվել։ Ինչ հետաքրքիր է, մատրիցայի հնչում։
մատրիցաներ ֆյուլերի ուղղության մեջ է մտնում իրականում սինարքետիկայի այն ինչը կապված է տարբեր ժամանակների ու տարբեր հարթությունների մեջ ֆյուլերը իր տիեզերագիտության մեջ ուսումնասիրում այդ ամենը ու դա մատրիցան հենց թե ֆիլմը թե մատրիցան որպես ֆունկցիա եւ այլն կարելի է ուսումնասիրել սինարքետիկայի շրջանակներում մի խոսքով տեղի ունենում ինչ-որ մի բան այդ ինչ-որ մի բանից հետո սկսում է ուժերի վերաբաշխում ձևավորվել արժեքներ են փոխվում նոր համակարգեր են ձևավորվում օրինակ տեղ ունեցավ համաշխարհային պատերազմը դրանից հետո ձևավորվեցին նոր պետություններ դա քաղաքագիտության մեջ իսկ քաղաքականության մեջ օրինակ կաֆկայի կերպարանափոխության ստեղծագործության մեջ մի օր հերոսը արթնացավ տեսավ ինքը ուտիճը ինչու բանը չէ դեր ունեցի հիմա ուտիճ աստված իմ առաջի անգամ եմ լսում որ այդ իր այդ բառոն է թարգմանել ու հիմա պետք է քաոսիա վերածում իր կյանքը որից ինքը նորից կոսմոս պետք է ստեղծի կամ օրինակ կամի օտարի ստեղծագործության մեջ մարդը ապրում է իր համար իր այդպես անտարբեր կյանքով իր տեսակի մեջ հանկարծ մի օր սպանություն է կատարում Դաստոևսկու ոչ իր պատիր ստեղծագործության մեջ էլի այսպես ուսանող է ապրում է իր համար իր ենթադրություններով, համոզմունքներով, զրուցումա շփումա ընկերների հետ, որևէ ինչ-որ տեսակի իրականության մեջ գոյություն ունի, մեկ էլ մի օր որոշում է ինչ-որ համոզմունք փորձի, օրինակ որ տատիկին կարելի է սպանել։ Տեղի ունենում է ինչ գործողություն, այսինքն դրսի ուժը հայտնում մի բան, որը սովորականից դուրս է։ Այս նույնը աշխատում է նաև բնական գիտությունների մեջ։ Ինչ որ մի բան է տեղի ունենում, չգիտեմ, լույսի ճառագայթը մի քիչ թեք ընկավ կամ չգիտեմ ինչ եղավ, դրանից մեր համակարգում սկսում են փոփոխություններ տեղի ունենալ։ Կամ օրինակ, չգիտեմ, ակվարիումում ինչ որ ձկներ է սպահում, մեկ էլ հանկարծ մի օր մի հատ է գիշատիչ ձուկ է բերում գցում, մի հատ ուրիշ բան է պատահում արդեն այդտեղ։ Բայց օրինակ Պրիգոժինը ուսումնասիրում էր կարծեմ այն դեպքում, երբ արտաքին ուժի հաստատություն չկա ու տարերը իրենք են ինքնակազմակերպվում։ Կուրսումը աշխատանքներում, որ ավելի փիլիսոփայական բնույթ ունեն, արդեն ճանաչում են գիտիոլոգիաների հատվածին, որտեղ մեր ատրակտորը իդեան է։ Այսինքն, եթե ինչ-որ դեպքում դա կարող է լինել ինչ-որ խարիզմատիկ լիդեր, որը իր շուրջը կհավաքի մարդկանց ու հեղափոխություն կանի, օրինակ, հետո այս խարիզմատիկ լիդերը կարող է մահանալ կամ դադարել ակտիվ քաղաքական գործիչ լինելուց ու հեղափոխությունը մերնի իր հետ, ապա որոշ դեպքերում կա իդեա, որը շարունակում է գոյություն ունենալ նաև մարդու իդեան սերմանողի մահվանից հետո։ Օրինակ, մենք բոլորս դիտել ենք ու անգամ սիրում են Disney-ի մուլտերը։ Հիմա Walt Disney-ը մահացել է, սակայն անիմացիոն ստուդիան Disney-ի դեռևս գոյություն ունի ու շարունակում է որոշակի փիլիսոփայությամբ ստեղծել իր աշխատանքները։ Այստեղ արդեն ստացվում է, որ մեր ատրակտորը որքան ավելի հզոր է, այնքան ավելի գոյության առումով կայուն է մեր իդեոլոգիան։ Իսկ որպես ինքը հզոր լինի, պետք է լինի ավելի քան մարդն է։ Ավելին քան մարդը նպատակն է գաղափարն է ու հենց այդ դրվում է project ու product management-ների հիմքում որտեղ թիմը ձևավորվում է ոչ թե որևէ անձի շուրջ, այլ project-ի շուրջ։ Project-ը ունի իր գաղափարը, իր տեսլականը, իր նպատակները։ Իսկ product management-ի դեպքում ոչ միայն project-ը, այլև արդեն ընկերությունը ունի իր տեսլականը, իր ստրատեգիան դրանց հասնելու, իր արժեքները, ու այս արժեքները սերմանվում են թիմի յուրաքանչյուր անդամի մեջ։ Դու խոսացիր ֆիլմերից, գրականությունից եւ այլից, իհարկե նարատիվ բառը կարելի է դիտարկել այդ բոլորի մեջ, այս խաղերի, նաեւ խաղերի, այո, մի քիչ փորձենք սրա մասին նաեւ խոսենք։ Փորձենք։ Օրինակ, Fuller-ի դեպքում Fuller-ը օրինակը շատ եմ սիրում բերել, որովհետեւ իր մոտ շարշատա հենց իր տեսությամբ այսպես մեծ գիրք ունի հազար քանի ջանոց, որի կեսը ես չեմ հասկացել, եթե անկեղծ, որովհետև ամբողջապես ֆիզիկային է վերաբերում, բայց իր մոտ, քանի որ ավելի շատ սրբազան երկրաչափությանը ու թվաբանությանը վերաբերում տեսությունները, տիեզերագիտությանը, տարբեր հարթություններին, ժամանակը հասկանալու տարբեր ձևերի, բոլոր այն ֆիլմերը, որ վերաբերում են այս թեմաներին, ամբողջապես տեղավորում են Fuller-ի սինարքետիկայի ուսմունքի տակ։ Օրինակ, էպոսները, որտեղ մենք տեսնում ենք 7 օր, չգիտեմ ինչ, 40 գոմշի կաշի, 12
չգիտեմ ինչ էր, եսպես անթա թվերի ենք բախվում, Ֆյուլերը դրանց այդ բոլոր թվերին, թվերի հետ կապված հենց բնական գիտություններին բնորոշ բացատրություններ է տալիս։ Օրինակ ասում են 7, 11, 13 թվերի հետ քրմերը արգելում են գործողություններ կատարել, որով հետև ու սկսում է 10-ի աստիճանները ցույց տալ, թե ոնց 10-ի աստիճաններով կարելի է կատարել այնպիսի խոշոր հայտնագործություններ, որպիսիք են օրինակ ատոմային ռումբի ստեղծումը, չգիտեմ, դիեզեր թռչող հրթիռների ստեղծում, ու այսպես մի հատ երկար ցանկ այն գրում, թե ինչքան վտանգավոր էր իմանալ այս 3 թվերի կոմբինացիան ու 10-ի աստիճանները, որովհետև դրանք շատ մեծ գիտական հայտնագործությունների կարամբեր են, ընդ որում 7 անգամ 11 անգամ 13 ստացվում է 1001, որը մեզ մոտ, որը Ֆյուլերը կոչվում է Շահրազադեի թիվը։ Այո, ու ասում են, որ այս 1001 գիշերները, որ գրականագետները տարիներ շարունակ բացատրել են իբր թե շարունակականություն, այսինքն ոչ թե 1000, այլ 1001, այսինքն հաշվարկը կորցրել ենք այնքան շատ հեքիաթա պատմում Շահրազադեն Շահրիար արքային, նա բացատրում է, որ այստեղ երկակի իմաստը դրված, քրմերը լավ էլ իմացել են, որ այս թվերով գործողությունները հանգեցնում են այն թվին, որի աստիճաններով կարելի է բացատրել բազմաթիվ քիմիական ու ֆիզիկական հայտնագործություններ։ Ու շատ-շատ հետաքրքիր Ֆյուլերի աշխատությունը, սա թվերի առումով միայն, ասացի հլդեր, ընդ որում աստղաբանության մեջ է, numerology-ը, չէ՞, որ մարդու ծննդյան օրով, ծնված վայրով կամ, չգիտեմ, տարբեր բաներով հաշվում են այդ մարդու թիվը, որն է, ու սկսում են տարբեր մարդկանց ինչ-որ համապատասխանություններ այդ թվերով, գուշակություններ, տարբեր-տարբեր առանձնահատկություններ բնավորության եւ այլն։ Ես այս ամեն ինչը մտնում է հենց այդ numerology-ի մեջ, որը Ֆյուլերը ուսումնասիրում է բնական գիտությունների ճանապարհով։ Բայց ինքը էզոտերիկայի մեջ, չէ՞, ամեն դեպքում numerology-ն նումերոլոգիան հենց ինքը էզոտերիկայի մեջ է, բայց Ֆյուլերը դա ուսումնասիրում է բնական գիտությունների պրիզմայից։ Հա։ Բացի այդ, ինքը լինելով ճարտարապետ, սիներգետիկայի տեսությունը երկրաչափության վրա է հիմնում։ Ու այսպես լավ անդրադառնում է տետրահեդրոններին, չգիտեմ, դիեզերքի տարբեր հարթություններին, ցույց է տալիս օրինակ երանգյուն, որը 3 կողմ ունի, այս 3 կողմերը առանձնացնում, ասում է տարբեր կողմերից նայած մենք մի քանի երանգյուն կտեսնենք այստեղ։ Ու ես սա շատ նմանացնում եմ հետևյալին։ Նարատիվի մեջ մենք ունենք իրականության տարբեր ընկալումներ, ոնց ինչպես է մեր սովորական կյանքում։ Ես ու դու տեսնում ենք, չգիտեմ, այս բաժակը, ես այս բաժակի միայն այս կողմն եմ տեսնում, դու տեսնում ես այս կողմը, մեկ ուրիշը, որ այլ կողմից նստած կներ, այլ տեսադաշտից անային բաժակին, այսպես ամենից ընկալումները գումարելով մենք ստանում ենք ճշմարտությունը։ Օրինակ, ճապոնացի ռեժիսոր Կուրոսավան մի շատ հայտնի ֆիլմ ունի, Ռաշամոն։ Չեմ տեսել։ Այս ֆիլմը հին, այսպես դասական ֆիլմերից է ու շատ-շատ սիրում են այս ֆիլմի օրինակը բերել իրավագետները, քաղաքագետները ու պրոֆեսիոնալ բանակցողները։ Տարբեր սեմինարների ժամանակ շատ եմ հենց այս ֆիլմի օրինակը լսել։ Այս Ռաշամոն ֆիլմում սպանությունը տեղի ունենում ու հերթով հերոսները գալիս են դատավորի մոտ, ցույց են ամեն մեկը իրենց ընկալումը պատմել, թե ինչպես տեղի ունեցավ, ոնց տեղի ունեցավ, ու դատավորը ես բոլորի տված վկայությունների հիման վրա պետքա գա ինչ որ, պետքա գտնի ճշմարտությունը։ Նույն ձև չինական հերոսը ֆիլմը, որը պատմում այն մասին, որ գալիս է մի կայսր, որը պետք է միավորի Չինաստանի տարբեր նահանգներ, հա, այսպես առանցին Չինա մասնատված Չինաստանը մի կայսրության տակ պետք է միավորի, ինչի պատճառով նա շատ բարբարոսություններ է գործում, պատերազմներ մղում եւ այլն։ Հավաքվում են այսպես մի քանի հայտնի մարտիկներ, մարտարվեստի փիլիսոփայությունը կրողներ, ու որոշում են, որ մի պլան ես, որի պետք է սպանեն այս կայսրին։ Հիմա մեր հերոսը, հենց գլխավոր հերոսը, մի քանի քայլ հեռավորության վրա մոտենում է այս կայսրին ու պետք է սպանի նրան այդ հեռավորությունը։ Հա, մոմերով էր, չէ՞։ Հա, հա, մոմերով։ Մոմերը ընդրված շատ հզոր է գաղափարական առումով։ Ու այստեղ սկսում են մեր տարբեր ընկալումները, այսինքն այդ Ֆյուլերը, որի երանգյունը 3 կողմից բաժանում է ու ըստ այդ 3 կողմերով սկսում է կազմել տարբեր շատ երանգյուններ, մի քանի անգամ ավելի քան մի երանգյուն նա իրենց ներկայացնում, այս նույն բանն է տեղի ունենում։ Հիմա նույն կերպ այդ հերոսը ֆիլմում խոսում են այս մեր հերոսը, որ եկել է կայսրին սպանելու, կայսրը ստացվում է այնպես, որ այս խոսակցության արդյունքում
վերահանվում ճշմարտությունը, ու այս տղան, որ եկել էր կայսրին սպանելու, համոզվում է նրա համոզմունքի մեջ, ու դառնում է Էդիդիայի կրողը, ու զոհաբերվում է հանուն Էդիդիայի, այսինքն մահանում է ինքը, չի սպանում կայսրին, իրեն են սպանում, բայց կայսրն էլ տեսնում է այս տղայի նվիրվածությունը իր գաղափարին, հասկանում է ինչի համար է եկել իրեն սպանելու, իրեն արդեն հովակավորում են որպես հերոսի. Այսինքն այս Կուրտյումովի տեսություններից է, որ ինչ-որ բան հիմնվում է Իդիայի շուրջ, ու Իդիայի համար պատրաստ են զոհաբերություններ անել, ու ինչքանով ես եմ նկատել գրական տարբեր թեմաների մեջ, ամենամեծ Իդիաները հայրենիքն են ու հավերժական սերը, այս երկուսի համար եմ մենակ նկատել, որ այսպես անձնազոհություններ լինեն, չգիտեմ, ամենաուժեղ Իդիաներն են իմ կարծիքով, օրինակ ուզեմ անդրադառնալ Տարանտինոյի սպանել Բիլին ֆիլմին, ինչի՞ եմ շատ սիրում այս ֆիլմը, շատ եմ սիրում իրականում, դու կմտածեիր, որ այդ ֆիլմը հավերժական սիրո մասին է? Ճիշտ ասած, անկեղծ, եթե անկեղծ, երբեք ֆիլմը մինչև վերջ չեմ նայել, միշտ կիսատ եմ նայել, բայց ինչ որ տեսել եմ, չեմ կարող բան ասեմ, ավելովա չասեմ, որովհետև նորմալ չեմ նայել. Ինչոր հատվածներ։ Մի խոսքով է, սպես տեսնում են, որ Բիլը սպանում է Բեատրիքսին, հետո Բեատրիքսը այսպես արթնանում է կոմայից և այլն, ու ասում է, ես պետք ասպանեմ Բիլին, ես պետք ապրեջ, լուծեմ ամբողջ ֆիլմը այսպես սպանոցի է գնում, բոլորին այսպես սպանում ալիքը, արնահեղություն և այլն և այլն, հետո ընթացքում հասկանում եմ, որ իրականում այդ հարսանիքը Բեատրիքսը, որ պլանավորել էր ուրիշ մեկի հետ, դա ինչ-որ համոզմունքից է գալիս, որը հետևյալն է, ես պետք է ունենամ երեխա, հանուն այդ երեխայի, ես պետք է դադարեմ մարդասպան լինելուց, ու ուրիշ կյանքով եմ ուզում ապրել, իսկ Բիլի մոտ կա համոզմունք, որ իմ կյանքի կինը ինձ դավաճանում է, կամ չգիտեմ, ինձ թողնում է, գնում է ուրիշի մոտ ապրելու, ու վերջի խոսակցությունից ասում եմ, ես վատ մարդ եմ, ու ես վիճակին ռեակցիա տվեցի, վատ ռեակցիա տվեցի, որովհետև վատ մարդ եմ, ընթացքում տեսնում ենք, որ կա ինչ-որ տրյուկ, կամ չգիտեմ, հնարք, հա, որը ինչ-որ մահ սիրուց այդպիսի ինչ-որ անբանում ունի, լավ չեմ հիշում կոնկրետ ինչ, ու այդ հնարքով Բեատրիքսը սպանում է Բիլին, ինքը սպանում է, որովհետև ըստ իր արժե համակարգի ու համոզմունքների Բիլին պետք է սպանել, այս մեկը սպանում է սրան, այն մեկը սպանում է նրան, բայց իրենց մոտ հավերժական սեր է իրականում, որովհետև երկուսն էլ հատում են ինչ-որ սահման, որից հետ այլևս չեն կարող գալ, օրինակ երբ երեխան հարցնում է, բա ինչի, որ մամային սպանեցիր, ինչ զգացիր և այլն, Բիլը պատասխանում է, որ զգացի, որ որոշ բաներ այլևս չես կարող հետ բերես։ Նմանատիպ մի հատ բան, դե երեխա չկար մեջտեղը կարծես, ընդ հերոս ֆիլմում ա, չէ, երբ որ մի հատ զույգ կար մարդիկների, իրենք իմանում են, թե ինչ է արել հերոսը, կամ նման մի բան, ու իրանց մոչ վերջնական, հա, իրար սպանում են, էլի։ Այդ հավերժական սիրուս չէ, հայրենիքի հետակապված։ Հա, դե, բայց եթե զուգահեռ տանենք, դե, այդ հավերժական սիրուս ամենտեղ բան է, մահը, Ռոմեո Ջուլիետները, Լեյլա Մեջնուններ, չգիտեմ, Զիգֆրիդ, դե բայց դա, ինչ եթե էրոս ա, դա, էրոս տեսակի սերը, այդ կապված ա մարդու զարգացման մակարդակի հետ, այսինքն այն ժամանակների մարդ, այն դարերի մարդ, ու այս դարերի մարդ, 21-որ դարի մարդը, տարբեր զարգացման մակարդակների վրա են գտնվում, նախկինում կար օրինակ Իդիա, որի համար Ռոմեո ու Ջուլիետը պայքարում էին, ինչպես նաև չինական շատ ֆիլմեր կտեսնեք, որտեղ էլի պայքարում են Իդիայի համար, որ ես ուզում եմ ամուսնանալ իմ ընտրությամբ, սիրով եմ ուզում ամուսնանալ, ոչ թե ըստ սոցիալական դիրքերի, հիմա այսպես տարիներով, դարերով պայքարում են դրա դեմ մարդիկ, շատ սիրահարսույքեր մահանում են հանուն այդ Իդիայի, իսկ Իդիայի համար պետք է մեռնել, որովհետև Իդիան ավելի մեծ է, քան մի մարդ արարածը, ու դարեր անց մարդկությանը հնարավորություն է տրվում ամուսնանալու սիրով, ոչ թե սոցիալական պահանջմունքներով,
օրինակ մեր այսօրվա մարդում։ Այս հնարավորությունը տրվում է, մարդիկ սկսում են իրար հետ ապրել սիրով, ընտրություն կատարելով, մեկ են, վայ, էլի մենք հավերժական սեր չունենք, ես ինչպես պատահեց, մենք էլի չեն գտել են, ինչպես պետքը, որովհետև որ ժամանակ հետո գալիս է հիասթափությունը, չգիտեմ, պարզվում է մեկ էլ հանկարծ, որ դուք սկսում եք խորքային առումով իրար ճանաչել, այդքան էլ չեք համապատասխանում նման բաներ։ Հետո սկսում են գիտնականները ուրիշ բաներ ուսումնասիրել, ասում են, լավ, մարդուն ազատություն տվեցինք իր ուզած իդեային հասնելու, բայց փաստացի դա էլ մարդու ուզածը չի, ինչն է պատճառը։ Այսպես գալիս են տարբեր հոգեբանական հետազոտություններ, ուսումնասիրում են սիրո տեսակը, տեսակները պարզում են, որ դրանք լինում են ռոմանտիկ սեր, կիրք և attachment, կապվածություն, ու սրանք կարան 3 տարբեր մարդկանց նկատմամբ ձևավորվում, ու դա գալիս է մարդու կենթանի տեսակից։ Ես վերջես մի հատ հայտնի հոգեբան կա, Էստերա անունը, փիով էր ազգան, հիմա Pearl ոնց որ եթե ճիշտ եմ հիշում, ինքը դրա մասին էր խոսում, ասում է, երբեք անցյալում ոչ մի դարում կողակցի հանդեպ այսքան պահանջկոտ մենք չենք եղել, մենք ուզում ենք կողակցից ամեն ինչ, և նրան ուզում ենք որպես սիրեկան ունենալ, և որպես ընկեր, և որպես մեր երեխաների ծնողը, և այլ, և այլ, և այլ, զարգացման հաջորդ փուլն է։ Հա, բայց իրականում արդյոք ճիշտ է մի մարդու հանդեպ այդքան պահանջներ ներկայացնել։ Եթե իդեալոգիան նախորդ դարերի այն էր, որ ուզում եմ սիրով ամուսնանալ, ոչ թե սոցիալական կապանքներով, ու դրա համար պայքար էր գնում, ապա հիմա իդեալոգիան մի քայլ առաջ է գնացել, ես ուզում եմ իմ կողակցի մեջ ունենալ թե կիրք, թե ռոմանտիկ հարաբերություն, և թե էմոցիոնալ կապվածություն, ինտելեկտուալ նաև, իսկ դրա համար ինչ ենք անում, ձևավորում է հոգեբանությունը որպես գիտություն, ու մենք սկսում ենք ուսումնասիրել մարդուներ աշխարը, ավելի խորը հասկանալ մարդուն ու ինքներս մեզ, ավելի լավ հասկանալ մեզ, ինչ անհրաժեշտ է կյանքում կամ կողակցից, երկուսով նստել մարդու հաղորդակցման հմտություններն են զարգանում, մարդիկ արդեն առավել հակված են, առաջ ոնց էր, ինչ-որ մի բանով դու վիրավորեցիր իմ դամային, կանգնի դու էլի, դու ինձ, չգիտեմ, դավաճանեցիր, կամ ուրիշ մեկի հետ ես տեսակ ես զրուցելիս, վերջ ես պետք է կամ ես ինչ թաշկինակը բանի դեպքում լիրար, չէ, լիրար քան չէ, Դեզդեմոնա, Օթելոյի դեպքում, ինչ-որ թաշկինակի պատմություն է սպանում են Դեզդեմոնա, մենակ դարձարքին աշխարհին հաղորդակցման հմտությունները մարդու զարգացել են, երկու մարդ կարող են նստել, խոսել իրար հետ, մինչև հասկանան իրար, իհարկե միշտ չի այդպես պատահում, բայց այդ հմտությունը մարդու զարգանում է, ինչի շնորհիվ կա հեռանկար, որ մենք մի մարդու մեջ կարող ենք գտնել թե կիրքը, թե ռոմանտիկ հարաբերությունը, և թե կապվածությունը, սա մեր զարգացման հաջորդ մակարդակն է, այսինքն սերիական մոնոգամիայից, որը հիմա տիրում է, ինչ անշանակում սերիական մոնոգամիա, ես կրքի հիմա վրա կամ ռոմանտիկ հարաբերության, ինչ-որ մեկի հետ երկարաժամկետ հարաբերության մեջ եմ մտնում, մի քանի տարի հետո, 4-5 տարի հետո մոտավորապես, ըստ տարբեր ուսումնասիրությունների, դա սպառվում է, ու ես անցնում եմ հաջորդ զույգին, էլի 4-5 տարի սերիական մոնոգամիա է։ Այս մոնոգամիան դա է, բայց իրական մոնոգամիան այդպես չի, իրականում ինքը պետք է ձգտել այս ընթացքում մեկը լինի մոնոգամիային, որտեղ մեր զույգի մեջ կգտնենք այդ երեք միասին ու ավելի կմոտենանք հավերժական սիրո գաղափարին, ես էլի նույն սիներգետիկայի դաշտը, սա ուսումնասիրում է, ոնց իդեալոգիա կա, կան իդեալիստներ ու կան կոնֆորմիստներ, ըստ Կուրտյումովի սիներգետիկայի փիլիսոփայության, կոնֆորմիստները առավել հակված են ստեղծելու իրենց համար կոմֆորտ զոնա, որը կապված է թե մատերիալ աշխարհի հետ և թե սոցիալական դիրքերի հետ, ու այդ կոմֆորտ զոնայի մեջ գոյություն ունենան ինչ-որ իրենց հարմար ձևով, բայց իդեալիստները շարունակ ուզում են ինչ-որ բան քանդել, որ ավելի մեծ բան սարքեն, այսինքն այն մարդիկ, ովքեր առավել, չգիտեմ, պոետների դեպքում ասում ենք, չէ՞, հենց ինչքան սիրածներ ունեցել, ամեն մեկին մի բանաստեղծություն նվիրել եւ այլն եւ այլն, իրականում խնդիրը նրանում է, որ բոլորն էլ այդպեսին են, ուղղակի պոետները անկեղծանում են մարդկանց առաջ, մյուսները չեն անկեղծանում, որովհետեւ
պոետիկայի մեջ առհասարակ շատ կարևորվում է պոետի անկեղծությունը։ Երբ բանաստեղծությունը կարդում ես, հավաստի է դա, թե հավաստի չի, հավատում ես իր զգացմունքի ճշմարտացությանը, թե չես հավատում։ Ու այս մարդիկ ձգտում են ճշմարտության, ինչ-որ բանի, որ ճշմարիտ է, ճշմարիտ սիրո, ճշմարիտ հայրենիքի, ճշմարիտ ու իմաստալից կյանքի, ու այս ճշմարտության այդ փնտրտուքները տարբեր խորհրդանիշերի միջոցով կան գրականության մեջ, օրինակ այդ Սուրբ գավաթը, Սվիշեն Իկրայլ, կրոնների մեջ շատ երևում է դա ամենը, սիներգետիկան էլ իդեալոգիայի մասով էլի այս բոլոր թեմաները ուսումնասիրում է, այսինքն բոլոր հավերժական սիրո թեմաները, հայրենիքի հետ կապված բոլոր թեմաները ազատ մտնում են սիներգետիկայի դաշտ, որտեղ մենք տեսնում ենք մարդը ինչ զոհաբերությունների է պատրաստ ու պատրաստ է վանդալիզմի, թե պատրաստ չի։ Հիմա օրինակ բերեմ վանդալիզմի, Ռոմեոն ու Ջուլիետը մեռան, Տրիստանը եւ Իզոլդան մեռան հանուն սիրո։ Հիմա ինչ անում Մեդեան Յասոնի դեպքում։ Յասոնը դավաճանում է Մեդեային, Մեդեան այսպես ահագին բաներ է զոհաբերել հանուն Յասոնի։ Մեդեան սպանում է իրենց զավակներին։ Ու այստեղ մենք չենք տեսնում ոչ մի տեսակի հավերժական սեր։ Սա արդեն այդ իդեալոգիական միջանց կոչվածից, որին ներսում եղածը կարա զոհաբերես հանուն քո իդեայի, դուրս է։ Երեխաները ձեր երկուսի հարաբերությունից դուրս են։ Լրիվ բարբարոսության է գնում արդեն, այսինքն մենք այստեղ տեսնում ենք ոչ թե հավերժական սեր, այլ մանիա տեսակի սեր, այդ Արիստոտելի նշած տեսակներից, ու ահա սիներգետիկան այս բոլորի սահմանները գծում է ու պատասխաններ է տալիս բոլոր նմանատիպ թեմաներին։ Ստատիկ ու դինամիկ քաոսները գալիս են էլի բնական գիտություններից, քաոսի տարբեր տեսակներ կան, անմիջող քաոս, բարդ դինամիկ քաոս, բայց ամեն դեպքում դինամիկ ու ստատիկ քաոսների վրա կուզեի կենտրոնանամ այս պահին, չէ, բարդացնեմ ամեն ինչ։ Սա բոլոր միֆոլոգիաների ուսումնասիրության առարկան է։ Քաոսից ստացվեց կոսմոսը, Զևսը եկավ, սպանեց իր հայրիկին, տիտաններին փակեց անդրաշխարում, Զևսը եկավ, ինչ-որ մի բան արեց, իր հայրիկը տիտանների հետ նորմալ ապրում էր իր ստեղծած դինամիկ քաոսի մեջ, սա եկա որոշեց, որ համակարգի ձևը փոխել է պետք, ինչ-որ մի բան տեղի ունեցավ։ Այսպես աշխարհ ստեղծման պատմությունները, որ ուսումնասիրում ես, բոլորում մեկ էլ հանկարծ ինչ-որ մի բան է լինում, ինչ-որ պայթյուն տեղի ունեցավ, մեծ պայթյուն, դրանք բոլորը սիներգետիկայի դաշտից են ու բնական գիտությունների օրենքներով են ուսումնասիրվում, ցանկացած միֆ մի սիներգետիկայով կարող բացենք։ Իսկ ինչով է դա մեզ օգնում վերջի վերջո սիներգետիկան, ցանկացած վերլուծական մեթոդ, լինի դա գրականությունը, գրականության մեթոդները, ցանկացած այլ հումանիտար գիտությունները, ճշմարտությունը բացահայտելու իրենց մոտեցում ունեն, բնական գիտությունները իրենց մոտեցում, ամեն ինչը ամեն դեպքում ուղղված է այդ բոլոր գիտությունները ճշմարտությունը բացահայտելուն, ամեն մեկը իր ոլորտի ճշմարտությունն է հետապնդում։ Էլի կուզեմ մի օրինակ էլ բերեմ, Ֆյուլլերի տեսությամբ տիեզերքի տարբեր հարցությունների հետ կապված։ Ֆյուլլերի սիներգետիկայի մոտեցումը շատ տարբեր է ու շատ տարբեր չէ, շատ մեծ է առհասարակ, բոլորին էլ մեծ է, բայց Ֆյուլլերին ամենաշատն են խոսում գրականության հետ, որովհետև հա էզոթերիկա կա, սեփազան գրականություն կա, թվաբանություն կա, իսկ այդ ամենը գրականությանը շատ մոտիկ է ու նարատիվին առհասարակ։ Ընդ որում խաղերի մեջ էլ կհիշատակեմ, խաղացողին ազատություն է տրված խաղալու ոչ գծային, այսինքն կան խաղեր, որ դու գծային ես խաղում, պետք է չգիտեմ անես ես, հետո են, հետո են, քայլերի հաջորդականությունը գծային է, բայց խաղերի մեծ մասը ոչ գծային է, այսինքն խաղացողը որոշումներ կայացնելու ազատություն ունի, խաղացողը կարա տարբեր ուղություններով գնա, անգամ նարատիվներում տարբեր կողմնորոշումներ ունենա ու դրանից նարատիվը փոփոխվի, սա արդեն ոչ գծային է, իսկ Ֆյուլլերի տեսությունը ոչ գծային ցանկացած երևույթի համար արտակարգ աշխատում է։ Ես որպես խաղացող աշխարհը տեսնում եմ իմ տեսանկյունից, տեսնում եմ աշխարհի մանրուքները, գեղեցկությունը, չգիտեմ ինչը, մի ուրիշ տեսակի խաղացող տեսնում է աշխարհում մարդկային հարաբերությունները, կլաբներ է ստեղծում, այդ կլաբներում հաղորդակցվում,
մի ուրիշ մեկնեն ուրախա, որ կողքերը մարդիկ կան, որովհետև կարան կրվեն իրար հետ, տեսնեն ով ավելի ուժեղ ու նմանատիպ բաներ։ Ամեն մեկը այդ երանկյունը, որ ֆյուլերը բաժանումա տարբեր ընկալումներից ցույց տալիս, այստեղ արտակարգ աշխատում է։ Ոչ գծային այդ ամեն ինչի մեջ ֆյուլերը ուսումնասիրում է նաև տիեզերքի տարբեր հարթությունները։ Ու բոլոր այն ֆիլմերն ու ստեղծագործությունները, որ վերաբերում են տիեզերքին ու տարբեր միաժամանակայնությանը ու տարաժամանակայնությանը, այսինքն օրինակ Christopher Nolan-ի ֆիլմերից կուզեի հիշատակեմ Interstellar-ը եւ Inception-ը, որտեղ երազի մեջ երազ, իսկ իրական կյանքում ես ստեղ քնած եմ։ Նույնն են Մատրիցաներն են։ Նույնը Interstellar-ում ինքը երիտասարդ գրումա ժամանակները տարբեր են տիեզերքում ու այս աշխարհ միջև հետ է գալիս, ինքը դեռ երիտասարդ աղջիկ արդեն մահանալիս է լինում։ Կամ գնումա փոխանցում ինչ-որ մի բան իր աղջիկան, որ իր աղջիկը տեսնում է դեռ փոքր տարիքում, երբ իր հայրիկը իրականում իր կողքին էր։ Այսինքն այս ժամանակի հետ կապված ցանկացած խաղերը ու տիեզերքի հետ կապված ամեն ինչը մտնում է սիներգետիկայի դաշտ ու ազատ կարելի է ուսումնասիրել այս մեթոդով։ Մենը վերաբերում ա նաև Կուբրիկի ֆիլմերին, օրինակ Space Odyssey-ը։ Վերաբերում ա Տարկովսկու ֆիլմերից, Stalker, Solaris։ Իսկ ասենց հասկացա, որ բոլոր քիչ շատ բոլոր բերած օրինակներում լինի դա ինչ-որ գիրք, լինի դա ինչ-որ ֆիլմ, վայրը կարելի ա դիտարկել սիներգետիկայի տեսանկյունից։ Սակայն եթե նայենք մեր քո ներ կյանքը, էլի, ինչ որ որպես գիտնական գործունեությունը, ինչ շրջանակներում ես պատրաստվում դիտարկել։ Հա, սիներգետիկան պատրաստվում եմ դիտարկել որպես գրական տեքստի կամ նարատիվի վերլուծության մեթոդ, ինչպես նույն հերմենևտիկան, նշանագիտությունը։ Իրավագիտության մեջ, օրինակ, շատ է օգտագործվում սիներգետիկան, որովհետև գործունենք բարոյական նորմերի հետ։ Գողացար, քեզ պետքա բանտարկենք, օրինակ, սպանեցիր, պետքա բանտարկենք։ Որտեղից են գալիս այս չափանիշները, դրանք բնական կանոններ չեն։ Հա, դա մարդը իր ընկալումներով հասկացել է, եկել է այդ գաղափարին, մարդիկ իրար այդ գաղափարի մեջ կարողացել են համոզել։ Մարդկությունը ձևավորել է համոզմունք, որ գողանալը վատ բան է։ Այս բարոյական բոլոր հարցերը քննարկվում են նաև գրականության մեջ։ Ու միանշանակ այս մեթոդը նույն ձևով ոնց օգտագործվում է իրավաբանության մեջ, կարելի է օգտագործել նաև գրականության մեջ կամ հոգեբանության մեջ, ինչպես է օգտագործվում։ Այս ընկալումների տարբերությունը գալիս է նաև հոգեբանական խախտումներից, հոգեկան հիվանդները, օրինակ պարանոիկներ, շիզոֆրենիկներ եւ այլն, իրենց ալտերնատիվ իրականություն են ստեղծում իրենց համար։ Այսպես տարբեր մարդիկ են տեսնում իրենց կողքը, որ մյուսների համար գոյություն չունեն։ Իրենց անձնա մի քանի մասի բաժանվում, որ էլի մյուսների համար գոյություն չունի։ Այս բոլոր թեմաները մարդկանց կյանքից, հոգեբանական ոլորտից էլի մտնում է նարատիվ, գրականություն, խաղեր, ֆիլմեր եւ այլն։ Ու կարելի է այդ ամենը ուսումնասիրել հենց սիներգետիկայի տեսանկյունից։ Մելինա, իսկ եթե մենք սիներգետիկան դիտարկենք առօրյա կյանքի տեսանկյունից, մի քիչ ավելի հողին մտածնենք, էլի, ես վերին դաշտից իհարկե շատ լավ ահնչում, հավեսա հետաքրքիր է, բայց եթե մեր առօրյա կյանքում նայենք, ամենապրիմիտիվ օրինակից կսկսեմ։ Ես արթնանում եմ գսկսված մազերով, չհարդարված, չգիտեմ, սոցիումում Երևանը նորմալ տեսք չունեմ, տեղերս թափված են, որովհետև նոր եմ դուրս եկել դրանց միջից, տումսել է թափված ու պետքա ինչ-որ սուրճ խմեմ, ավսեները լվանեմ։ Այսինքն առաջի հերթին ես իմ կողքի քաոտիկ վիճակը մի հատ բերում եմ ավելի կոսմիկ վիճակի։ Առօրյայում սկսում ինչ-որ բաներ անել, ինքնակազմակերպվել ինքս ու կազմել իմ միջավայրը այնպես, որ այդ քաոսից դուրս գամ։ Բայց կա ստատիկ քաոս, որտեղ ես էլ ոչ մի բան չեմ կարանում այս միջավայրի հետ, որովհետև ես հայտնվել եմ այնպիսի էմոցիոնալ վիճակում, երբ ես ի վիճակի չեմ ոչ տուն մաքրել, ոչ ինքս ինձ հետևել, ոչ, չգիտեմ, իմ հետ անգամ տեղերից չեմ կարողան վեր կենալ, ուր մնաց մի հատ էլ տեղերս հավաքելու մասին մտածեմ։ Այս ավելի ստատիկ քաոսի վիճակն է։ Այս ամենաառաջինը, որը կապված է հենց միջավայրի հետ, հետո գալիս է հարաբերությունները։
ի տարբերություն օրինակ systems thinking-ի, thinking-ի տարբեր տեսակներ կան. Design thinking, systems thinking, strategic thinking. Ես նրանցից systems thinking-ը ամենաքիչն եմ ուսումնասիրել, եթե անգից, բայց ի տարբերություն systems thinking-ի, որը հենց համակարգերն է ուսումնասիրում, սիներգետիկան ուսումնասիրում է համակարգի տարերի մեջ փոխհարաբերությունը։ Այսինքն մի հատ հասկանում ենք ինչն է կազմում մեր համակարգը։ Կվերցնեմ ինքս ինձ։ Ես երբեմն նկատում եմ, որ մեջ տարբեր մենիներ կան։ Մեկը ասում է՝ մնա պարկ կազմի, քիչ երազիքով համար երաժշտություն լսի, մյուսը ասում է՝ վեր կաց, ճաշը մնաց, պատրաստած չի եւ այլն։ Մյուս մենինեն ասում է՝ դե ճաշը ոչինչ, կարևորը գործդ հասցնես, որովհետեւ այն իդեալոգիական է, ավելի կարևորը եւ այլն։ Մոս սրանց միջով ինչ որ բախումներ են տեղի ունենում ու ինչ որ մի բան պետքա լինի, որը շուրջ այդ երեքը համաձայնության կան։ Այդպես շատ է չէ լինում, որ մենք ինչ-որ բան ենք ցանկանում, դիմադրում ենք մեր ցանկությանը ու մեր ներսի տարբեր, մեր եսի տարբեր մասնիկները համաձայնության չեն գալիս իր հետ։ Էմոցիաները մի բան են ասում, ինտելեկտը մի այլ բան է ասում, սոցիումը լրիվ այլ բան է ասում, ու մենք առաջի հերթին մեր եսի մասնիկներին համախմբում ենք մի գաղափարի շուրջ, ու մեզ մոտ իդեալոգիան համոզմունքը ձևավորվում այն ժամանակ, երբ ես ներսից դա զգում եմ էմոցիոնալ առումով, հենց այդ եմ ուզում, իմ միտքը, իմ ինտելեկտը համաձայն է նրա հետ, ինչ ես զգում եմ, մարմինս էլ պատրաստ է գնալու դրա հետևից։ Օրինակ, ես կարևոր գործ ունեմ անելու, էմոցիոնալ առումով ուզում եմ գործս անեմ, ուղեղս համաձայն է, որ հենց այդ գործը պետք անեմ, ոչ թե ճաշ սարքեմ, մարմինս էլ պատրաստ է տեղերից վեր կենա, որ գնա այդ գործը անելու։ Այս ամենապրիմիտիվ օրինակն եմ վերում, բայց ամենախոշոր օրինակների վրա էլ այնք աշխատում։ Ես բայց երբեմն չի աշխատում։ Այդնեն ենթագիտակցական բան է, աշխատում, որովհետև համաձայնության չես բերում ի նպատակի շուրջ։ Բայց կան ավելի բարդ դեպքեր, օրինակ կան, չէ՞, պաթոլոգիկ ուշացողներ, չէ՞։ Ու նույնիսկ իմ հետ անենց եղել, որ կարող է ինքը իր հետ սինխրոն է։ Դժվար է հասկանալ իրական մարդը, ասենք թե որոշում է, որ ոչ մի դեպքում ես չեմ ուշանա, որովհետև գաղափարապես ես դեմ եմ դրան, եւ այն ես կգնամ ճիշտ ժամանակին, բայց միշտ, ասենք օրինակ, մի բան լինում է, որը որ ստիպում է քեզ ուշանալ, թե կուս մի 10 րոպե ենթադրենք։ Ու այդ կապը իրականում դժվար է հասկանալ, թե ոնց է ենթագիտակցորեն դա տեղ ունենում։ Այդ դեպքում երկու բան կարա տեղ ունենա, կամ քեզ մոտ համոզմունք չի, որ դու պետքա չուշանաս, քեզ նորմալ է այդ ուշանալ, այդ մեկ, կամ էլ երկրորդ, մարմինը պատրաստ չի չուշանալու։ Էմոցիոնալ, ինտելեկտուալ առումով դու հասկանում ես, բայց մարմինը դրան պատրաստ չի, վերջում ուշանում եմ, հիմա ի՞նչ անեմ։ Դե դեռ չես համաձայնեցրել։ Ինչ է նշանակում մարմինը պատրաստ չի, շատ քնած եմ մնում։ Չէ, չէ, այդ իրավիճակները նկատի ունեմ։ Ինձ թվում է նայած իհարկե իրավիճակ, տարբեր դեպքերում տարբեր ձև կարելի է մեկնաբանել, որովհետև այդ այդ հիմնական տեղեկությունները տարբեր են, էլի, որոնցից որ դու բաները սկսում ենթադրել, այդ նույն քո ասած կարող է մարդու մարմինը պատրաստ չի, կամ ինքը համոզմունք այդքան էլ ուժեղ չի, բայց լինում այնպես, օրինակ ես իմ տեսակետը կարամ ասեմ, որ օրինակ իմ հետ եղել են դեպքեր, երբ որ դուժել եմ ես իմ օպտիմիստությունից չափից դուրս, որովհետև ես ենթադրել եմ, որ օրինակ 10 րոպեում ես կհասցնեմ մի բան, որի համար ինձ իրական պետքա 15 կամ 20 րոպե։ Հա, այդ կոգնիտիվ խեղաթյուրների դաշտից է արդեն։ Հա, դա տես է տալի անում։ Այդ մի քիչ ուրիշ է, սխալ ես գնահատում։ Հա, իրականում գիտես, որ ավելի շատ է պետ, բայց մեկը սխալ ես գնահատում այդ կոգնիտիվ խեղաթյուրների։ Հենց էտա, որ այդ այնքան, եթե գլոբալ նայես այդ երևույթին, ինքը շատ լուրջ հետևանքներ կարող ունենա, որովհետև շատ դեպքում դու ուղեղով հասկանում ես ինչ որ բան, բայց ասում է, չէ, մի հատ էլ փորձեմ։ Այդ ես խաոսի կոսմոսի դաշտում չեմ դիտարկի, որովհետև եթե կա կոգնիտիվ խեղաթյուրում, այդ արդեն նշանակում է, որ մարդը ինքն իր հետ մի քիչ ինքնախաբերությամբ զբաղվում, նաև այլ հարցերում ինքն իր հետ միասնության մեջ չի, այդտեղ կոսմոսը դեռ չունես, էլի։ Այդտեղ աշխատանք պետք է տարվի։ Ու ստեղից կարելի է, չէ՞, ենթադրել, որ փոքր բաներում մեզ վրա աշխատելով մենք կարող ենք մեծ ավելի գլոբալ արդյունքների հասնել մեր կյանքում։ Այո, որ փոքրից հասնում։ Բայց բացի այս առօրյա կենցաղային օրինակներից, կուզեի նաև մարդկային փոխհարաբերությունների օրինակ բերեմ։ Ամեն օր մարդիկ ընկերանում են, չգիտեմ, ռոմանտիկ հարաբերությունների մեջ են մտնում, բաժանվում են, սիրում են ինչ-որ մի մասնագիտություն, հետո չեն սիրում, այսինքն անդադ կա այսպես մոտենալ հեռանալու այդ տենդենսները, չէ՞։ Ինչ է լինում, հիմնականում արժեքային բախումների հետևանք է։ Մտերմացա, որովհետև ինչ որ մի բանի շուրջ մենք համաձայնության եկանք, ինչ որ մի
իդեալը իդեալիստական առումով մի բան երկուսից համար ընդհանուր էր, հեռացա, որովհետեւ մի քիչ շատ ճանաչեցի, տեսա, որ նույն իդեալիստական առումներով լիքը բանում մենք համապատասխան չենք։ Ընդ որում կոնֆորմիստ տեսակի մարդկանց մոդելը այս մի ձև աշխատում, մենք բոլորս ինչ որ չափով իդեալիստ ենք, ինչ որ չափով կոնֆորմիստ։ Օրինակ, ես համարում եմ իմ իդեալոգիանը, որ կոմֆորտը նյութական կարևոր է։ Այդ իդեալը արդեն, այդ էլ իդեալիզմի տեսակը։ Ու այսպես հիմնական բաժանությունները, մտերմությունները, այսպես հոգեհարազատությունը, բախումները, այդ ամեն ինչը գալիս է հենց իդեալիզմի դաշտից, որը սիներգետիկան շատ լավ ուսումնասիրում է։ Ու չմոռանանք, որ նարատիվը կլինի գրականության մեջ, ֆիլմերի, խաղերի, թատրոն, նարատիվը մեր առօրյա աշխարհից է գնում մտնում արվեստի տարբեր ճյուղեր։ Ու հետևաբար այն գրականության բոլոր այն մեթոդները կամ նարատիվի այն մեթոդները, որ ուսումնասիրում են ստեղծագործությունը, դրանք բոլորը կարելի է պրոյեկտել մեր առօրյա կյանքի վրա։ Շնորհակալություն, առօրյա կյանքով վերջացրեցինք վերին ոլորտների ցիչանք ներքև թեմային համահունչ, ինչ որ գիրք ընտրես ու խոսենք դրա մասին շատ հակերջ։ Միգուցե ուղղակի անվանումն ասես։ Երևի թեմային համահունչ հենց Մարկեսի 100 տարվա մենությունը կամ Կամյուի օտարը։ Դաստևսկի, էքսիստենցիալիզմի ցանկացած գրականություն։ Օրինակ Դաստևսկու մոտ եթե դինամիկ քաոսը, որտեղ տարերը դեռ այսպես չեն կողնորշվել ինչ ուրա գնում եւ այլն, բայց կա իդեալոգիա, որի շուրջ փորձում են հավաքվել, ասում ենք, չէ՞, որ Դաստևսկու մոտ բանը չլավեկ պատպոլի, ընդհատակի մարդն է, բայց այս ընդհատակի մարդիկ են ինչքան Զապիսկիս պատպոլը։ Ընդհատակի մարդու մասին է գրում, կործանված մարդու մասին է գրում, բայց այս կործանված մարդիկ էլ ունեն իրենց արժեքները։ Մի խոսքով, ինքը այդ բոլոր մարդկանց, անգամ ընդհատակի մարդուն, ինքը արժեքային համակարգեր է տալի։ Մինչդեռ օրինակ Սարտրի մոտ շատ բան սկսում է հերքվել ու իմաստներ սկսում են արժեզրկվել ու կյանքներ մի տեսակ արդեն անիմաստանում է։ Կամյուի մոտ էլ էլի շատ բան արժեզրկվում է։ Այնտեղ ունենք հերոս, որ չի հավատում ոչ սիրուն, ոչ ծնողական կապվածություն ունի, հա, էլի ու իրան հեշտ է մեռնել, որտեվ արժեք չի կյանքը, հա։ Էքզիստենցիալիզմի գրականությունը շատ տիպիկ է սիներգետիկային, պոստմոդեռնիզմի գրականությունն էլի շատ տիպիկ է սիներգետիկային, բայց Ֆյուլլերի ուղղությամբ, որտեվ էլի եթե Փորխեսի պատմվածքները ուսումնասիրենք, այնտեղ երկրաչափական էսպես շատ թեմաներ պատտվում։ Կրոնը ոչ թե եթե Դաստևսկու մոտ հենց կրոնական հավատի թեման է, ապա Փորխեսի մոտ կրոնը մի քիչ ուսումնասիրության առարկա է, ավելի շատ բացահայտման ու մոտեցումը կրոնին ոչ թե զգացմունքային, այլ ավելի մտածողական, երևի ինտելեկտուալ մոտեցում ցույց տալիս կրոնների միֆերի նկատմամբ։ Մի խոսքով Պերլա Գերկվիստի պատմվածքները խորտ կտամ, շատ եմ սիրում, Հայաստանում ինքը այդքան էլ հայտնի չի ու դասական գրականության մեջ այդքան էլ չենք ուսումնասիրում, բայց Նոբելյան մրցանակակիր է ու իրոք հետաքրքիր մոտեցումներ ունի։ Շնորհակալություն պոստմոդեռնիստական ու բազմաբովանդակ զրույցի համար։ Իսկ մեր դիտողներին շնորհակալություն ենք հայտնում մեզ հետ լինելու համար, կհանդիպենք հաջորդ անգամ, ստեսցյուն։